चांस इतना भी लगा नहीं मेरा पावर तो मेरे टेन मैच साथ ही नाइट टेस्ट साथ ही उठ का कुछ किसी ने ना चाहिए ना आता Բնականաբար ես չեմ կարող չդատապարտել նման վերաբերմունքը լրագրողների հանդեպ եւ կարծում եմ ինքներդ էլ պետք է ֆիքսած լինեք որ այսքան տարիների ընթացքում բոլոր դեպքերում լրագրողների նկատմամբ անհարգալից վերաբերմունքը իմ կողմից խիստ դատապարտանքի է արժանացել այո Լրագրողները հանդիսանում են այսօր հասարակության եւ նաեւ իշխանությունների իշխանության ներկայացուցիչների միջև կապող օղակը եւ հետեւաբար այդ հարաբերությունները պետք է հիմնված լինեն, խարստված լինեն միայն փոխադարձ հարգանքի վրա։ Առաջին անգամ չէ որ նման դեպք է լինում, պատիժները կարծես թե չեն հստակեցնում, նախ պատիժների հետ կապված ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովը ընդունում է որոշում, որ ասեն պատգամավորը պետք է նիստին չներկայանա եւ դա համարում են պատիժ։ Արդյոք այստեղ կա իրականում խնդիրը նրանումն է, որ որևէ այլ պատասխանատվության միջոց կիրառել թերևս հնարավոր չէ գոյություն ունեցող իրավական կարգավորումների շրջանակներում։ Ինչ վերաբերում է նախկինում նման դեպքերի լինելու հանգամանքը, ես ևս մեկ անգամ պետք է շեշտեմ, որ նման դեպքերը բազմիցս իմ կողմից ենթարկվել են դատապարտանքի խոսքերի, իսկ պատասխանատվության միջոցներ կիրառելու հնարավորությունը այսօր մեր իրավական համակարգը հնարավորություն չի տալիս նման։ Ես այսպես ասենք, քանի որ դա լրագրողների կողմից կազմակերպվող ակցիան է, բնականաբար ես հարգանքով եմ վերաբերվում ակցիային եւ կարծում եմ, որ թերևս ճիշտ կլինի, որ ակցիան կազմակերպեն եւ իրականացնեն հենց լրագրողները։ Ինչ վերաբերում է ստորագրահավաքին, ես տեքստին դեռ ծանոթ չեմ, այս պահին դժվարանում եմ ինչ որ այսպես խոստումներ տալ կամ հերքել, տեքստին ծանոթանալուց հետո բնականաբար կհայտնեմ իմ տեսակետը։ Այն ամենին ով է ամենի չի մեղա որը իշխանությունները չեն ցանկանում որպեսզի պատժվում վերջ Ցեփկյանի նրան բերում են ազգային ժողով պատգամավոր են դառնում սա արդյոք հասարակության հասարակության Դուք իրականում խորքային հարց եք բարձրացնում, թե ինչպիսի պարլամենտ պետք է ունենա իրական ժողովրդավար պետությունը։ Այսօրվա պարլամենտը այն պարլամենտն է, որը ձևավորվել է հասարակության քվեի արդյունքում։ Հետևաբար, այստեղ խնդիր է, երբ հասարակությունը նախ եւ առաջ իր վերաբերմունքը պետք է փոխի պարլամենտի նկատմամբ, եւ երկրորդը, հաշվի առնելով այն համանդրական փոփոխությունները, որ տեղի են ունեցել եւ այն իրավասությունների շրջանակը, որ տրվում է պարլամենտին, դա իր հերթին մտածելու տեղիք է տալիս, թե ինչպիսի որակի պարլամենտ մենք պետք է ունենանք եւ կարող ենք ունենալ։ Ես եմ շնորհակալ։